Ժողովրդաթերթը գրում է. Երեք ազգային ժողովի իմ քայլը խմբակցությունը կրկին նիստ է անցկացրել քաղաքացիական պայմանագիր կուսակցության կենտրոնական գրասենյակում, որից հետո էլ տեղի է ունեցել կուսակցության վարչության նիստը։ Ժողովրդաթերթի տեղեկություններով երեկվա նիստում կրկին ընդհանուր առմամբ քննարկվել է մեկնարկելիք նստաշրջանում պատգամավորների աշխատելավոճի հետ կապված հարցեր, քանի որ վերջին շրջանում հաճախ են այդ պատճառով դժգոհություններ լինում նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանի մոտ։ Եվ ահա օրաթերթի տեղեկություններով երեք պատգամավորներին մեկ անգամ ևս զգուշացվել է, որ պետք է խմբակցության հետ համակարգված համաձայնեցված աշխատ որպեսի չլինեն այնպիսի քայլեր եւ արարքներ, որոնց մասին խմբակցության ղեկավարը տեղյակ չլինի։ Խոսքը վերաբերում է նաեւ նոր նախաձեռնություններով հանդես գալուն, օրենսդրական նախաձեռնություններ ներկայացնելուն, այլ կերպ ասած, պատգամավորներին ասվել է, որ այսուհետ նոր նախագծերը միջև շրջանառության մեջ դնելը, դրանք քննարկելը պետք է այն ներկայացնել խմբակցության ղեկավարին մյուս պատգամավորներին, որպեսի վերջիներս եւս տեղյակ լինեն դրանց մասին։ Այսինքն խմբակցությունում ցանկանում են իմանալ եւ վերահսկել պատգամավորների յուրաքանչյուր քայլը ՏՀ ճանաչականներից խուսափելու համար։ Հրապարակ թերթը գրում է. Հեղափոխությունից հետո ծովը ծնկներից էր թվում ու ինչ բարձր պաշտոնյա էր նշանակում վարչապետը, որևէ մեկը չէր հետաքրքրվում նրա կենսագրությամբ։ Այն ժամանակ, երբ ասեին, որ այսինչը Լևոն Տեր-Պետրոսյանի կադրն է, հեղափոխականները միաբերանք գոռային հակահեղափոխական սուտ է։ Նիկոլ Փաշինյանը ոչ մի կապ չունի Լևոն Տեր-Պետրոսյանի հետ, նրա բոլոր կադրերը նոր են, մաքուր ազնիվ և կապ չունեն նախկինների հետ։ Հիմա, երբ շատ պաշտոնյաների կենսագրության մեջ խորանում ես, հասկանում ես, որ առաջին նախագահի թիմից է եղել։ Առողջապահության նախարարի շուրջ ստեղծված աղմուկից հետո էլի նույն մտայնությունը ոնց հայտնվեց ու գտնում եմ լրատվամիջոցներից մեկին տված նրա հարցազրույցներից մեկը, Արսեն Թորոսյանն է պատմում։ 2008-ին եղել եմ Լևոն Տեր-Պետրոսյանի վստահված անձը, DVD սկավառակները 10,000 օրինակով ձայնագրում էինք ու իմ մեքենայով տարբեր գյուղերում էինք բաժանում։ Ի դեպ, այդ ամենն արել ենք անաչառությամբ, ասում էին ցույցերին մասնակցելու համար ձեզ գումար և պիցա են բաժանում, իսկ ես իմ աշխատավարձնեի ծախսում։ 2008-ի ընտրություններին իմ գրպանից մոտ $1,500 գումար եմ ծախսել DVD-ներ կրկնօրինակելու համար, այն ժամանակ էլ ասում էինք DVD-ների հեղափոխություն է։ Մարտի 1-ի ողբերգական դեպքերից հետո եղել եմ նաև բազմաթիվ ակցիաների ու նախաձեռնությունների մասնակից։ Այսինքն ինչ է ստացվում, ինքը պայքարում էր Սերժ Սարգսյանի դեմ, բայց այդ ժամանակ այնքան լավ էր ապրում, որ կարող էր իր աշխատավարձից լրացուցիչ $1,500 ծախսել առաջին նախագահի համար։ Ու այդ պայմաններում բողոքում էր, 1000 պատճառաբանություն կարող է բերել, բայց սա փաստ է ու անհերքելի փաստ։ Ինչևէ, ուզում եմ հասկանալ, ու մարդն է Արսեն Թորոսյանը, ով է նախարար նշանակել 2008-ի հեղափոխության ղեկավարը, թե այս հեղափոխության ղեկավարը։ Կամ գուցե դրանք նույն մարդիկ են, ասեն հասկանան, կողմնորոշվենք, ես ինչպես նաև շատերը քաղաքական իրավիճակին տեղյակ են եղելու համոզված, որ Նիկոլ Փաշինյանն ու Լևոն Տեր-Պետրոսյանը քաղաքական հակառակորդներ էին, ինչպես է ստացվել, որ Լևոն Տեր-Պետրոսյանի վստահված անձը նախարար դարձավ։ Փաստերթը գրում է. Փաստերթին ուշագրավ մանրամասներ են հայտնի դարձել Ամուրսարի հանքի շահագործման հարցով քնչական կոմիտեի ներկայացուցիչ Ջուրա Իվանյանի նկատմամբ ծառայողական քննություն սկսելու առիթով կոմիտեում սպասվող զարգացումների վերաբերյալ։ Տեղեկությունների համաձայն քնչական կոմիտեի վրա Ամուրսարի բազարը ջարդելուց հետո քնչականում լուրջ ցնցումներ են սկսվել։ Գաղտնիք չէ, որ վերջին 1.5 ամսվա ընթացքում ԿԿ-ն հատկապես նստած է նախկին իշխանավորների գործերի վրա, որոնց մեծ մասը քաղաքական որոշումների արդյունքում։ Կոմիտեում գիտակցում են բացի նրանից, որ հետագայում իշխանության փոփոխության դեպքում իրենք էլ դառնալու են խավության Ոխազ, նաև իրենցից յուրաքանչյուրը կարող է ժերտվա դառնալ իշխանությունների քաղաքական ամբիցիաների պատճառով, ինչի արդյունքում կդառնան կամ դարձել են համակարգի զոհը։ Եվ ահա թերթի քնչականի աղբյուրի փոխանցմամբ կոմիտեում կադրային որոշակի արտահոսք է սպասվում։ Կա տեղեկատվություն, որ իր պաշտոնին հնարավոր է նաև հրաժեշտ տա քնչական կոմիտեի ղեկավար Հայկ Գրիգորյանը։ Ժամանակ թերթը գրում է. Ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան կուսակցություն խմբակցության պատգամավոր Միքայել Մելքումյանն առաջարկում է փոփոխություն եւ լրացում կատարել ջրօգտագործողների ընկերությունների եւ ջրօգտագործողների ընկերությունների միությունների մասին օրենքում։ Մելքումյանն առաջարկում է օրենքում ավելացնել այսպիսի կետ. ընկերության գործադիր տնօրեն կարող են ընտրվել Հայաստանի Հանրապետության գործունակ քաղաքացիները, որոնք ունեն բարձրագույն կրթություն, ջրային տնտեսության համակարգի ղեկավար պաշտոններում առնվազն 1 տարվա աշխատանքային ստաժ կամ ձեռնարկատիրական կամ կառավարման ոլորտի ղեկավար պաշտոններում առնվազն 3 տարվա աշխատանքային ստաժ։ Նման փոփոխության առաջացություն առաջացել է Թավշյա եւ ոչ բռնի հեղափոխությունից հետո, երբ հեղափոխության առաջնորդները ջրօգտագործողների միության պետեր են նշանակում ոլորտի ծանտեղյակ եւ պատահական մարդկանց։ Բայց այդ դեպքում նման փոփոխություն պետք է կատարել բոլոր օրենքներում, որովհետեւ իրավիճակը նույնն է բոլոր ոլորտներում։